Գիտեմ, որ գիտես, ամպերի պարսը քարավանի պես առաջ է ընկել սահմանագծին հասնելու համար։ Ու սահմանել է իր ժամանակը ժամանակի մեջ։ Իսկ ամպերի հետ լույսի բեկում աղերսներ չուներ, և այն կարող էր կլանվել մասամբ, կամ մասամբ անցնել սահմանագծից տարածության մեջ։ Եվ անգեղծ ասած, ամպերի խաղը լոկ այլ ընտրանք էր, լույսի աղբյուրը շեղելու համար, և հաջողվում էր։ Գիտեմ, որ գիտես, այլ բան է անշուշտ գիտցածը ձայնել, մեկ-մեկ գուլչ տալ։ Երբեմն թողնել որկորը դատարկ, և փոխարենը ընչակաղցությամբ տրապողների խուլականջներին լինել ահազանգ։ Թե չէ, մի օր էլ կարթնանանք լույսին, կհետնաբերենք, որ կորցրել ենք տարածության մեջ մեր ժամանակ արդեն ուշացած։ Գիտեմ, որ գիտես, պարզապես ես էլ քեզպես ուշացած, կորցրել եմ ինձ ժամանակի մեջ, դեռ հավատում եմ մարդկանց խոսքերին կեղծ ու քողարկված, միամտորեն վստահում նրանց։ Եվ ով ես դու, մարդ, ինչն է խանգարում այս համատարած գորշ խավարի մեջ լինել գտասիրտ, խոհում ու արդար, լինել սիրառատ, ընկելու ազնիվ հաղորդությունդ քո խղճի հանդեպ և Աստծո առաջ։ Տարեք ինձ հեռուն, ուր լուսնի գրկում տաք շող աստղերը իրիկնամուտին հարցներ են դառնում, ուր արշալույսին վաղորդյան ցողը ծաղկի թերթերին զմրուղ տեշարում, զեփյուռի հովին վարդի բուրմունքը արևից արբաց երկ է մրմնջում։ Տարեք ինձ հեռուն, ուր շուշանաթավ երազանքները գարոտական չի հուշ են արթնացնում, ուր սիրագրով նախշուն հավքերը մարգարտիա շարով տաղեր են հյուսում, արվի կարկաչում ոտնահետքերը նարոտ ափերին կարոտ են մանում։ Տարեք ինձ հեռուն, ուր խորանի մեջ սաթեմումերը վանքի պատերին սեր են խնկարկում, ուր հայրենիքը սիրով են պահում, ուր զավակները կողքիդ են ապրում, որտեղ աշնան մեջ գարուն է ծնվում, երջանկությունը գալիս է մնում։ Տարեք ինձ հեռուն, տարեք ինձ հեռուն։ Ունկերիս ծայրին շնչառությունն էր այրող բարևի, սեղանի վրա ուշացած նամակ առանց արևի։ Այդ երբ էր օրը, այդ քան ջերմախինդ երաստվացել, փայլուն ագաթե ոտնահետքերը քայլերգի նման երաշտության նոտաներ դարձել, նամակի միջին բարերի եզրի կախման կետերը սայթաքել էի կարմիր ներկելով պատրված թղթի ջերմակ փեշերը։ Կոտրված տողը թերթեց իր վերջին կախնկած կոպը, մի ստորակետ էր, որ պիտի լողար առեջների մեջ ծաղկավառորվա, ուր մի մեծ բարև կարոտը շուրթին երազ էր դարձել գիշերվա մոթին, ու վերջակետը զոհատեղ սարքել մեջքին բարևի։ Հոգուս մեջ
ողտրիկ մի երաս մնաց, շնչառություն այրող հուշերի։ Ու ես փակեցի հենք այդ օրվա մնալով արթուն, սպասող արևին, անձրև էր, տարերը կատկթում էի, հավաքեցի ու բարերով արև նկարեցի, ջերափոսում հորինածս արևի արտացոլանքն էր, բարերը վանկատելով ուլ գնացին, մայրամուտ էր, ջահը կախեցի առաստաղից, արևի նման էր։